Բարև ձեզ իմ հայ ժողովուրդ։ Այսօր ցանկացա ձեր հետ կիսվել մի հրաշալի պրովանսալ բաղադրատոմս, որը որ օգտագործում են շատ ֆրանսիացի խոհարարներ։ Այս բաղադրատոմսը հենց հիմա դուք տեսնում եք, ցույց է տրվում իմ քրոջ Սուսաննայի այգիից եւ իր խոհանոցից։ Սուսաննան հավաքեց իր հրաշալի համեմունքները, ռեհանը, ցիտրոնը, ռոմաղենը եւ ձեզ ցույց է տալիս այս տարբերակը, որ կարող եք առանց չորացնելու ձեթը լցնեք վրան եւ թողնեք ինքը տարածվի։ Բայց ինչ եք անում, վերցնում եք ձեր չորացած համեմունքները, ցիտրոն, ռեհան, թարխուն, աղում եք լավ, ինչպես տեսնում եք, եւ լցնում եք դիտապտղի ձեթի մեջ եւ թողնում 1 ամիս, որպեսզի ինքը տարածվի եւ համը հոտը տա ձեթին։ Հետո 40-30 օրից հետո համը վերցնում եք եւ թողնում եք մութ տեղ սիրելիներս։ Վերցնում եք, ֆիլտրացնում եք, տեսնում եք Սուսաննան հիմա ինքը ֆիլտրացնում է այն։ Եվ այս ամբողջ փոքրիկ այդ համեմունքների այդ հատիկները մնում է դրսում, իսկ ձեթը մաքուր անարատ ձեթ է լինում։ Բայց ըստ Սուսաննայի ամբողջ խոհանոցը տարածված է այս արտակարգ հրաշալի հոտով։ Ես ձեզ ասեմ, որ շատերս մենք դիտապտղի ձեթ չենք սիրում հոտի պատճառով, որից մեկը ես եմ, եւ ես այն կանեմ, եւ սա կլինի իմ խոհանոցի թագավորը կամ թագուհին, այսպես կարող ենք ասել, եւ կօգտագործեմ մսի, ձկան եւ բանջարեղենների համար։ Ասեմ ձեզ սիրելիներս, որ սա հեշտացնում է մեր գործը, ինչու, որովհետեւ մենք առանձին չենք վազվզում գտնենք ինչ որ մի համեմունք։ Տեսեք ինչ է արել Սուսաննան։ Սուսաննան վերցրել է չերի լոլիկները, դրել է ջեռոցի մեջ, չորացրել է, հիմա այդ դիտապտուղը ինչ է անում, լցնում է արդեն պատրաստված վիճակում համեմունքներով լոլիկի վրա եւ այն օգտագործում իր ճաշատեսակների մեջ։ Սա կարող եք դուք երկար ժամանակ պահել սառնարանում։ Դե ինչ սիրելիներս, հուսով եմ, որ ձեզ դուր եկավ այս փոքրիկ բաղադրատոմսը, իմ հայ կանայք, գիտեմ, որ բոլորդ սիրում եք համեմունքներ, օգտագործեք եւ կտեսնեք, որ շատ հեշտ է, համեղ եւ կհրամցնեք ձեր հյուրերին եւ ձեր ընտանիքին։ Ինչպես միշտ ասեմ ձեզ, պակա-պակա։